Sir. Մենք որոշում ենք հասը առաջացնել Վազգեն Մանուկյանը։ Վազգեն Մանուկյանը ինչպես հասարակական հայտարարություն մի քիչ առաջանում է հայտարարությունից, նշվում է որպես վարչապետ համբերելու դեպքում ծախսելու է իր ուսակցական պարտանելությունը գործունեությունը դինելու է ապա ուսակցական վարչապետ եւ որոշակի ժամանակահանց պարտավորվելու է անցկացնել արտահերթ փորձարարական ընտրություններ, որին ինքը չի մասնակցել եւ չի արժացելու որևէ քաղաքական ուժ։ Սա հիմնական այն պատճառներից է, որոնք մեզ կրիտ ցույց են որոշում կայացնել եւ առաջացել Վազգեն Մանուկյանը։ Այսինքն դուք կերտակում եք այդ Անթերի մարդ աշխարում չկա։ Բնականաբար։ Վազգեն Մանուկյանի վերաբերյալ կարծիքները, օրինակ, որը կմատնանշեք, որը կմատնանշեք, Վազգեն Մանուկյանը ինչ է, կոռուպցիոներ է, թալան չի է, հայրենասեր չէ, ինչ է Վազգեն Մանուկյանը, անգրագետ է, Վազգեն Մանուկյանը մի մարդ է, որը եղել է Հայաստանի Հանրապետության, երրորդ Հանրապետության առաջին վարչապետը, մի մարդ է, ով եղել է Ղարաբաղ կոմիտեի ղեկավարը, մի մարդը, ով բանակաշինության մեջ ունեցել է ամենամեծ լուման, այսինքն կանոնավոր բանակ, երբ որ կային ջոկատներ կամավորականների, Վազգեն Մանուկյանի պաշտպանության նախարար դառնալուց հետո մեր բանակը դարել է կանոնավոր բանակ, ունեցել ենք զինված ուժեր։ Այսինքն նա այն մարդն է, ով կարող է այսօր բանակցային սեղանին նստել։ Միանշանակ Վազգեն Մանուկյանը իր անցած ճանապարհով եւ ունեցած փորձով կարող է նստել բանակցային սեղանի շուրջ եւ լուծել Հայաստանի առջև ծառացած այն դժվարագույն խնդիրները, որոնց մեջ հիմա մենք հայտնվել ենք։ Խոսքը համաձայն հայտարարությունը չեղարկելու մասին է, մամուլում կային տեղեկություններ, որ այս թեկնածու ներեգություն։ Խոսքը հայտարարությունը եղել է։ Մենք որևէ պարագայում չենք հայտարարել, որ մենք չեղարկելու ենք հայտարարությունը։ Մենք ասում ենք, որ այս խայտարակ կապիտուլացիոն բնույթի հայտարարություն ստորագրած։ Բայց դուք չեք էլ ասում, ինչ գոլով է փոփոխություն անելու։ Մենք հիմա այդ ամեն ինչի մասին անպայման անհրադարձ կլինի եւ կասենք, առաջիկայում հիմա եղավ առաջի քայլը, առաջադրվեց միասնական վարչապետի թեկնածու։ Բոլորին հետաքրքրում է, եթե ոչ Նիկոլ Փաշինյանը, ապա ով։ Մենք հիմա ասենք, մենք առաջարկում ենք Վազգեն Մանուկյանի թեկնածությունը։ Հիմա քայլերի հաջորդականության մասին առաջիկա հանրահավաքին ամսի 5-ին հրավիրված հանրահավաքին Վազգեն Մանուկյանը ելույթ կունենա եւ կներկայացնի առաջիկա անելիքների մասին հստակ ծրագիր։ Ռուսաստանի հետ քննարկումներ եղել են, մամուլում կային տեղեկություններ, որ Վազգեն Մանուկյանի թեկնածության շուրջ սլաքները հենց այնտեղից են այսպես եկել։ Եկեք ներքին քաղաքական հարցերը թող սարքենք ավանդույթ եւ սարքենք պայմանավորվենք, որ ներքին քաղաքական հարցերը լուծվում են բացառապես ներքին լսարանում, ներքին քաղաքական ուժերի համաձայնությամբ։ Այո, Ռուսաստանի Դաշնությունը մեր ռազմավարական կարևորագույն գործընկերն է, բայց կարծում եմ, որ Հայաստանի ներքին հարցերը պետք է լուծեն Հայաստանի Հանրապետության քաղաքացիները եւ Հայաստանի Հանրապետության քաղաքական հասարակական շրջանակները։